անգլերենում մի հատ շատ սիրուն բառ կա, կոչվում է, բառ չէ, երկու բառ, body language, մարմնի լեզու։ Այսօր նայում էի ոնց է Ամերիկայի երկրորդ մարդը, գերհզոր տիրության երկրորդ մարդը գալիս Հայաստան։ Ու նայում եմ կողքը կանգնածին ու տեսնում եմ այդ իր մարմնի լեզուն։ Ոնց է թուլի պես ժպտում։ Պտտվում, ասում է, այս կողմ եկեք նկարվենք։ Այն որ պետք է այդ նկարողները ամեն ինչ անեն, որ իրանց նկարեն։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Աշխարհում էլ լավ կինոն հայերիս համար բանն էր, նվագախմբի տղաները։ Որ ինչ-որ կոքս էր գալիս, բոքս էր գալիս, տոքս էր գալիս, չեմ հիշում հիմա, կներեք, ոնց էր ազգովի բոլորը ոտի կանգնել։ Ինչ եղավ Հայաստանը, չեք հասկանում ինչ է կատարվում։ Էլի գնացիք բոլշևիկների ոտներն ընկաք, որ եկիք, փրկիք, մի արեք։ Ռուսին թշնամի ձեզ մի սարքեք։ Պետք չէ ռուսը թշնամի լինի։ Էն են ԿՎՆ-շիկը դարձրեց։ Հիշում եք են ԿՎՆ-շիկը ինչ էր, ոնց են ասում են, Չերչիլն ես դու։ Վրաստանը ռուսի տակը պառկեք, ոչ սրանց, ոչ էլ եվրոպացիներին։ Մի բառ կա, ես հայ եմ, եղեք հայ։ Դե տենց ուտել խմելը ձեր կայֆն է։ Փողով չի որոշվում, տղեկ։ Ցավները տանեմ, տղեկ։ Չնայած արդեն ուշ է, բայց ավելի ուշ չլինի։